Ես ընդամենը շատ չեմ ուզել ծավալել, բայց ինձ համար շատ կարևոր բայ այսօր։ Շատ կարևոր է, որ ես այս պատվիրակության հետ գտնում Լիբանանի մեջ, որովհետև նաև ես լիբանանցի եմ, լիբանանցի կսկամ, և լիբանանցի պիտի ես կամ։ Բայց շատ կարևոր բանի մասին ուզեմ խոսել։ Ես կսիրեմ գազրադիպերու մասին խոսել և ինչպես գազրադիպեր կդրվին։ Այս հեղափոխությունը եկավ բազմաթիվ գազրադիպեր կդրելու և նոր իշխանությունները դակավին պիտի շարունակեն գազրադիպեր կդրել։ Եվ իմ ներկայությունս այստեղ կամ իմ կարգավիճակս, այսինքն փոխարշավետ Իգրան Ավինյանի գրասենյակի ղեկավար կամ քաղաքական թիմի անդամ, բուսակության անդամ, քաղաքացիական պայմանագրի բուսակության նաև։ Ուկա մեկ գազրադիպ ևս կտրելու, այդ գազրադիպը այն է, որ Սպյուրքեն վերադարձած կամ Սպյուրքեն հայրենադարձը լալով, հայրենադարձը ընդհանրապես չստավիլ քաղաքականության, կամ չի պապակել մտնել քաղաքականություն։ Կամ նույնիսկ եթե պիտի մտնե, պետք է անպայման ավանդական ձևով լինի։ Այդ գազրադիպն էլ այսօր կտրված է, այսինքն մենք իրավունք ունենք, դուք իրավունք ունենք վերադառնալու Հայաստան, և եթե ձեր ուզածը քաղաքականությամբ զբաղվել է կամ ուզեք պետական համագարկ մտնել, որովհետև մենք առաջին օրն է, ասինք, որ Սպյուրքը այլևս նույն ձևով պիտի չթիթվի, Սպյուրքը պիտի մաս կազմեն պետականաշինության, և այդ պետականաշինության մաս կազմելու պիտի անպայման մարդիկ պիտի մտնեն պետական համագարկ և իրենց փորձը, և իրենց փորձով նաև մասնակցին։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, շատ շնորհակալ եմ, որ այսպիսի լավ ձևով գտնավորվինք, և ուզեմ անգամ ևս շեշտել, որ վերադառնալով մենք բոլորս միասին պետք է մաս կազմենք նոր Հայաստանի գաղթման շնորհակալություն։ Սակնաճավյան հայ մարմարության միության հոմենների կետրողական բարության ադենաբետ։ Երկու հարց ունեմ ձեզի պիտի դամ, անշուշտ քաղաքական հարցերը, քաղաքական ուսակցությունների հետ միասին նման զրուցեցի։ Իմ հարցը երկուքն է։ Մեկ, ինչ կվերաբերի ձերը, այսինքն առաջարկը, որ գնեք, որպեսզի Սյուրքի հայերը կան, և հիմա ձեր խոսքի մեջ ասի, կոնդեր բիզնեսով մասնակցին, ինչպես որ սիկորպցի չագերդավոր այլևս չգա և բաց է չգան։ Արդյոք օրենքներու փոփոխություն պիտի լինի, որևանի շատ գերակրկրե, ինչ կվերաբերի նալոգն է, NDIS-ը և այլն և այլն, որպեսզի ավելի էլի կաչալ երագան լա, անունք որ գմտածեն ոնդեղը բիզնես են լե։ Երկրորդ, որտեղ ես մարզական միության կենտրոնական բարության ադենաբետ եմ, խնդրանքս հետևյալն է, որ համահայկական խաղերը, որ ամեն 4 տարի դերի ունենան, անպայման թող այդ համահայկական խաղերը դերի ունենան, որտեղ 2019 թվականին որոշված է, որ պիտի լինի։ Այսինքն պիտի խնդրեինք, որ այդ Սյուրքի հայերի համար շատ կարևոր է, որտեղ հազարավոր մարզիկներ ուկան և կմասնակցին այդ համահայկական մարզական խաղերի, որ դերը գնա 4 տարի անգամ։ Շնորհակալություն։ Ես հարցը տալիս եմ, որտեղ նույն ժամանակին Գործկոմի կենտրոնական կոմիտեի անդամ եմ, Գործկոմի անդամ եմ, Լիբանանի ներկայացուցիչի ոմանք մեն։ Շնորհակալություն։ Շատ լավ, համահայկական խաղերի վերաբերյալ ոչ մի պատճառ չկա, որ այնտեղ չունենա, կամ հազարավոր պատճառներ, թե հիմա առավել ևս, թե ինչու այն պետք է տեղի ունենա, և հույս ունեմ, որ համահայկական խաղերին հնարավոր կլինի աշխատել, համագործակցել, որպեսզի մարզական առումով իր հետաքրքրությունը ավելի մեծանա, և համահայկական խաղերում հաղթելու մզուտ մարզական նշանակություն ավելի բարձր լինի, իհարկե մենք կազմակերպենք միասին համահայկական խաղերը և նաև փորձենք դրա նկատմամբ հետաքրքրությունը մեծացնել ոչ միայն մասնակիցների, այլև հանդիսականների առումով, որովհետև դա ցանկացած մարզական միջոցառման համար շատ կարևոր է։ Օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ, այո, անպայման մենք պետք է հարկային օրենսդրությունը
Եվ ոչ միայն հարկային օրենսդրությունը, շատ շատ բաներ պետք է փոփոխության ենթարկենք, եւ գիտենք մեր ընկալումը հետեւյալն է, ամեն ինչ անել, որպեսզի փոփոխությունները կտրված չլինեն իրականությունից եւ այն շրջանակներից, որոնք դրան գործնականում կիրառում են։ Սա շատ կարեւոր է եւ հեշտ խնդիր չի լուծել, լուծելու համար, որովհետեւ նույն գործարար համայնքը ցավոք սրտի Հայաստանում այնքան էլ կազմակերպված չի, որպեսզի հնարավոր լինի, ասենք, գործարար ինչ-որ կազմակերպություն լինի, որը կառավարության հետ հարաբերություններում ներկայացնի և մեկ սուբյեկտի հետ խոսելիս համարենք, որ բոլորի հետ ենք խոսել։ Հիմա այդ առումով բարդություններ կան և մենք չենք զլանում, իհարկե հնարավորինս լայն քննարկումներ կունենանք, որպեսզի ավելի կոնկրետ իմանանք գործարար միջավայրի տեսակետը, հանրության տեսակետը, բայց այս առումով ես զգում եմ, որ մենք հիմա բարդություն ունենք, որովհետև կոնկրետ ում հանդիպել, ինչպես հանդիպել, որ համարենք, որ հնարավորինս ներկայացուցչական շրջանակի հետ ենք հանդիպել, եւ այս առումով ես շատ կարևորում եմ Հայաստանում գործարար արհմիութենական կազմակերպությունների ռեալ ձևավորումը եւ գոյությունը, որպեսզի հնարավոր լինի արդյունավետ համագործակցել։ Այսինքն մենք ենթադրենք կա 5000 օրինակ գործարար, ով շահառու է այդ փոփոխությամբ, չէ՞։ Այդ 5000-ի մենք պետք է համոզված լինենք, որ գիտենք առնվազն մեծամասնության տեսակետը։ Այսօր այդ մեխանիզմը չկա։ Եթե ռեալ ուզում ենք մեծամասնության տեսակետը իմանանք, պիտի գոնե 2501-ի հետ հանդիպենք, նրանց տեսակետը իմանանք, այս առումով շատ լավ կլինի, որ իսկապես կազմակերպություններ լինեն, որոնք ժողովրդավարական ձևերով ընտրվում են ներկայացուցիչներ, եւ մենք համոզված լինենք, որ նրանց հետ շփվում ենք եւ հարաբերվում։ Ես մի դետալի մասին նույնպես ուզում եմ խոսեմ։ Հիմա, երբ որ ես շնորհավորեցի մեզ բոլորիս, նաեւ ձեզ հեղափոխության հաղթանակի կապակցությամբ, այդտեղից նոր հարց է ծագում եւ նոր ասելիք է բացվում։ Մեզ համար իսկապես շատ կարեւոր է, որ այս փուլում ի վերջո բոլոր այն թնջուկները, որոնք եղել են Հայաստան-Սփյուռք հարաբերություններով, ես կարծում եմ, որ սա շատ հզոր հնարավորություն է, որ մենք այդ խնդիրը լուծենք եւ ինստիտուցիոնալ մակարդակում լուծենք։ Որևէ կասկած չկա, որ հայությունը պետք է շատ հստակ մասնակցություն ունենա Հայաստանում պետականաշինության եւ բոլոր ոլորտներում։ Այստեղ խնդիր կա, թե ինչպես դա անել, ոչ թե ինչ ինստիտուտի միջոցով անել, որովհետեւ դա ըստ էության մի փոքր տեխնիկական խնդիր է։ Նույն խնդիրը կա նաեւ Սփյուռքում, ինչպես առավել ներկայացուցչական կազմ ձևավորել, համոզված լինելու համար, որ այդ կազմը իրոք ներկայացնում է ողջ Սփյուռքը, եւ ինչպես մտնել այդ պրոցեսի մեջ, որի արդյունքում ոչ թե մենք ավելի պարակտվենք կամ կորցնենք այս համախմբվածության հնարավորությունը, այլ իրապես մենք հասնենք համախմբման ինստիտուցիոնալ մակարդակում։ Այո, ըստ էության Սփյուռքը եւ Հայաստանը այսօր միասնական են հեղափոխության այս նոր հնարավորության նկատմամբ ունեցած պոզիտիվ վերաբերմունքի բերումով, եւ դա շատ լավ է, բայց հիմա մենք խնդիր ունենք բյուրեղացնել այդ պոզիտիվ վերաբերմունքը, որպեսզի ինքը ինստիտուցիոնալ առումով, կառուցվածքային առումով վերածվի մշտական գործոնի։ Եվ այսօր միակ խոչընդոտը կայանում է նրանում, որ մենք ցավոք չունենք դեռևս մեխանիզմ, որը մեզ հնարավորություն կտա հայության կարծիքը իմանալու համար էլի պայմանականորեն ոչ թե 5 միլիոն մարդու հետ հանդիպել, այլ հանդիպել պատվիրակված, իրապես պատվիրակված ներկայացուցիչների, եւ համոզված լինել դրա արդյունքում, որ մենք ունենք մի շրջանակ, որը ներկայացնում է ողջ Սփյուռքի կարծիքը։ Սա շատ նուրբ հարց է, եւ ես հույս ունեմ, որ մենք ի վիճակի կլինենք այս թեման համբերատար քննարկել, եւ քննարկել այնպես, որ դա ոչ թե դահաճությունների բերի, ոչ թե քավլիցի պարակտվածության բերի, այսկապես բերի նոր
համախմբման եւ այդ համախմբման բյուրեղացվածության եւ ես հույս ունեմ, որ մենք այսօրվանից այսօր էլ բոլոր մեր սփյուռքի կառույցների ներկայացուցիչների հետ մենք այս հարցը զգուշորեն եւ ներփորեն քննարկում ենք, շատ զգուշորեն եւ շատ ներփորեն, որովհետեւ հասկանում ենք, որ շատ նուրբ հարց է եւ չի կարելի այստեղ մի բառ ավել պակաս ասել, եւ հույս ունեմ, որ արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո ավելի համակարգված քայլ-քայլ կգնանք առաջ եւ այս խնդիրները կլուծենք։ Ամենակարևոր, գիտեք, անկեղծ ասած, ինձ համար ամենակարևոր այսպես դրվագը հեղափոխության հետ կապված հետևյալն է, որ ես աշխարհի տարբեր երկրներից ստանում եմ այսպես ասած ուղերձներ, որ նույնիսկ կան արդեն ցավոք սրտի հայությունը բազմաթիվ շերտեր ունի եւ այդ շերտերի մեջ կան նաև այնպիսի մեր հայրենակիցներ, որ ավելի պակաս են իրենք ներգրաված հայկական օրակարգերի մեջ, նույնիսկ մարդիկ, ովքեր այլևս հայերեն չեն խոսում եւ այլն, եւ ինձ համար ամենահուզիչ եւ ամենակարևոր տեղեկատվությունը այն էր, երբ որ ես ստանում եմ որոշակի ուղերձներ, որ այն մարդիկ, ովքեր ինչ որ պահից դադարել էին իրենց համարել հայկական իրականության մաս, հեղափոխության արդյունքում իրենք սկսել են ավելի ու ավելի շատ հետաքրքրվել իրենց հայկական ինքնությամբ եւ սկսել են ավելի մեծ հետաքրքրություն ցուցաբերել հայկական օրակարգի մեջ ներգրավելու, եւ նրանք ուզում են իրենք էլ իրենց ներդրումը բերել նոր Հայաստանի կառուցմանը, ապագա Հայաստանի կառուցմանը, եւ այս իրավիճակում իհարկե դա ամենակարևոր բանն է, որ ըստ էության հայության գուցե թե կամ վստահաբար հեղափոխությունը նաեւ մեծ հնարավորություն է, որպեսզի որոշակի հեռացման process-ը ինքնությունից, որը այն շրջանակներում որ կա, այդ process-ը հետ պտտել եւ ավելի հայությունը կենտրոնացնել ինքնության շուրջ, հայկական ինքնության շուրջ, Հայաստանի Հանրապետության շուրջ, Արցախի Հանրապետության շուրջ, եւ ես համոզված եմ, որ մենք այս հնարավորությունը կօգտագործենք։ Շիրաժ Երեջյան, Ռադիո Սևան, Արարատ-Օրաթերթ։ Տեր Թավշյա հեղափոխությունը ականհայտ օրենի նվաստ Հայաստանիներ եւ հայության, այնուամենայնիվ նաեւ Երևան դժողներ, քաղաքապետ դժողներ եւ քնդեսավես դժողներ, եւ վերջին շրջանին շատ այդ դժողներ ցայն ու բարձացնեն մասնավոր հարցերանցին դեմ, ընդդուք մինչեւ ձեզ անհաստանելով որպես բռնադեր կրնալ ընկերային կայքերու վրա, ինչպես պետք է համոզել այս մարդկանց, որ իրականությունը այդպես չէ։ Գիտեք, ոչ մեկին ոչ մի բանում համոզելու անհրաժեշտություն չկա, որովհետև իրականությունը այդպես չէ, եւ իրականությունը ինքը իրեն կապացուցի ժամանակի ընթացքում, կամ այսինքն հիմա էլ դա ապացուցում է։ Ըստ էության ես իմ խոսքում ասացի, որ ժողովրդավարությունը Հայաստանում այլ ընտրանք չունի։ Ես բացառում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում մեր կառավարության օրոք որևէ ընտրություն կեղծվի, նույնիսկ մի քվեի մակարդակով։ Սա ամենամեծ երաշխիքն է։ Եվ ես ձեզ գիտեք մի բան ասեմ։ Հայաստանի Հանրապետությունում մամուլը երբեք այնքան ազատ չի եղել, ինչքան այսօր է։ Հայաստանի Հանրապետությունում տնտեսական գործունեությունը երբեք այնքան ազատ չի եղել, որքան այսօր է։ Հայաստանում քաղաքական գործունեությունը երբեք այնքան ազատ չի եղել, ինչքան այսօր է։ Եվ Հայաստանում արտահայտվելու հնարավորությունը երբեք այնքան ազատ չի եղել, ինչքան այսօր է։ Այո, Հայաստանի կառավարությունը ունի ժողովրդի շատ շատ մեծ աջակցությունը, շատ մեծ աջակցությունը, որը աննախադեպ է երրորդ հանրապետության պատմության մեջ, եւ ես չեմ կարծում, թե սրա մեջ պետք է դժբախտություն փնտրել, որովհետեւ եթե կա դոմինանտություն, ժողովրդի դոմինանտությունն է դա երբեք կառավարության դոմինանտությունը չէ։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, օրինակ օտարերկրյա լրագրողները, հայաստանցի լրագրողները պարզապես այդպեսի հարց չեն տալիս, օտարերկրյա լրագրողները շատ հաճախ ինձ դիմելիս հարցազրույցներում հարց տալիս, ասում են՝ ձեր իշխանությունը, ձեր իշխանությունը, ձեր իշխանությունը։ Ես ամեն անգամ հարկ եմ համարում
ընդգծել, որ ես անձամբ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն չունեմ, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ունի ժողովուրդը, ժողովուրդը տվյալ դեպքում ինձ պատկերավոր ասած լիազորել է, պատվիրակել է, որպեսզի ես իրականացնեմ իր ներկայացուցիչ կարգավիճակը վարչապետի պաշտոնում, որ պահին, որ ժողովուրդը կորոշի, որ ես չպետք է ներկայացնեմ իրեն, դա ինձ համար կլինի որոշում, որը պետք է անմիջականորեն իրագործել։ Եվ որևէ կասկած չկա, որ Հայաստանը այսօր ժողովրդավարական պետություն է, և որևէ կասկած չկա, որ Հայաստանը շարունակելու է լինել ավելի ու ավելի ժողովրդավարական պետություն։ Եվ չկա որևէ փաստ, որ հակառակի մասին կվկայի։ Եվ եթե որևէ մեկը որևէ փաստ մեկնաբանում է որպես այդպիսին, նա ուրեմն այնքան էլ լավ չի տիրապետում փաստերին, սա է իրողությունը։ Մենք գիտեք Երևանի քաղաքապետի ընտրություններ տեղի ունեցավ, որտեղ մեր քաղաքական ուժը 82% հավաքեց։ Այս թիմը ինքնին շատ տարօրինակ թիմ է, շատ, ասենք ժողովրդավարության տրամաբանությամբ, որ ասում ես 82% ձայն է ստացել մեր ուսապսին, սենց թեք են նա, ասում են, լավ, պարզը, հասկացան է, պարզը այդպետ չի ոչ, իրականում փաստն այն է, որ համատարած գնահատականն այն է, որ 1991 թվականից ի վեր երբեք ժողովրդի կամքի արտահայտումը այդպիսի ազատությամբ չի եղել, և աննախադեպ է այն, որ ըստ էության բոլոր հիմնական քաղաքական ուժերը շնորհավորել են հաղթանակի կապակցությամբ հաղթողին, այսպիսի բան մեր պատմության մեջ չի եղել նույնիսկ 1991 թվականին, և վաղը տեղի են ունենալու տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, և դուք կտեսնեք, որ նույնը լինելու է այնտեղ կամարտահայտման առումով։ Եվ եթե հանկարծ կլինեն ինչ-որ խախտումներ կամ ընտրական հանցագործություններ, դուք կտեսնեք, որ դրանք կարժանան կապ չունի ում կողմից շատ խիստ հակազդեցության, Եվ այն փաստերը մինչև հիմա էլ կան 1-2 փաստեր, որոնցով նույնպես կտեսնեք, որ կլինի շատ խիստ հակազդեցություն։ Հիմա ասում եմ, որ պարզ է, որ ձեր կուսակցությունը մասնավորապես Երևանի քաղաքապետի ընտրություններում գիտեիք, որ շատ բարձր վարկանիշ ունի, միջամտելու անհրաժեշտություն չունեիք։ Ես հիմա չեմ ուզում ասել, որ հույս ունեմ, պարզահույս չեմ ուզում, որ մեր կուսակցության վստահության մակարդակը իջնի, բայց երևի թե քաղաքականության մեջ, չգիտեմ, գալիս է մի պահ, որ որևէ իշխանություն պետքա հեռանա, և որևէ կասկած չկա, որ այդ պահին դուք բոլորդ կհամոզվեք, որ ես իմ խոսքում ասցի չէ սկզբում, որ ամենամեծ առաքելությունը մեր համարում է, ամենամեծ առաքելությունը, ոչ թե ամենամեծերից մեկը, ամենամեծ առաքելությունը համարում եմ այն, որ մեր կառավարությունը, մեր իշխանությունը ընտրությունների արդյունքներով հեռանա իշխանությունից, երբ որ ժողովուրդը կորոշի, որ մենք չի քվեարկելու մեր օգտին, մենք կընդունենք դա այդ որոշումը և կփոխանցենք իշխանությունը այն քաղաքական ուժին, որը այդ պահին կստանա ժողովրդի վստահության քվել։ Սա ես նույնիսկ անձամբ համարում եմ իմ անձնական ամենամեծ քաղաքական առաքելությունը, և ես հույս ունեմ, որ դուք իմ կենսագրությունից համոզվել եք, որ ես իմ քաղաքական առաքելություններից որևէ միլիմետր շեղվելու կամ որևէ պատճառով շեղվելու սովորություն չունեմ։ Համոզված եղեք այս 5 ամիսների ընթացքում էլ ձեռք չեմ բերել նման սովորություն, և հետագայում էլ ձեռք չեմ բերի։ Շնորհակալ եմ։ Ուրեմն Նազարեթ Սամունջան, Հայաստան Հայկական Հիմնադրամի հոգապարծու, Հայ Ղեկավարական Տարածաշրջան ներկայացուցիչ։ Ես մի քանի տարի է առաջարկում եմ ներկայացնել, երկու անգամ ուղարկեցի առաջարկը, որ մեկնելով ձեր այն սկզբունքյան ժողովրդավարության, և նաև մեկնելով մեր Հայրանգի Ծիսերյանի այն մտածումները, որ պետք է Սփյուռքը և Հայաստանը, Հայաստան ժողովուրդը շահավին, իմ խնդրանքս, առաջարկս այն է, որ յուրաքանչյուր հայու ալիք դրվի կամ ստեղծվի ցեմը, որ ես արդեն իմ մտքից մեջ հստակացած եմ, որ Սփյուռքի հայերը մանուկ տարիք են, գարենան, եթե նույնիսկ ամիսը $1
իրենց հայրենի վերելով վերջավորջան հոգեկան այդ սկսումնա որ իրեն գալ Հայաստանի մեկ մասն իրեն գալ Հայաստանի գողնեն եւ այդ սկսումը որքան որ նիքայան մեծ կամ բզի կոման հավատվի սրան այդ սկսումը դրամատուրգի սուկայջան որ իրեն գալ մաստ գազվեն եւ իրենց ամբողջ միջոցով օգտակարան Հայաստանի երկրին Շնորհակալ եմ շատ։ Ես ձեր հարցը ձեր թույլ տվությամբ երկու մասին բաժանեմ կամ նպատակադրումը։ Դուք ասցիք, որ թեկուզ մի դոլար փոխանցեն եւ այդպիսով իրենց համարեն, որ իրենք էլ Հայաստանի մաս են եւ համարեն, որ իրենք օգնում են Հայաստանին։ Ես ուզում եմ ասել, որ անկախ նրանից որևէ հայ մի դոլար փոխանցում եթե չի փոխանցում, եթե կյանքում ընդհանրապես ոչ մի լումա չի փոխանցել, ոչ մի նյութական աջակցություն չի փոխանցել, չի էլ ուզում անել, ինքը դրանով չի դադարում Հայաստանի մաս լինելուց, որովհետև յուրաքանչյուր հայ Հայաստանի մաս է անկախ նյութական որևէ աջակցության։ Երկրորդ հատվածը աջակցությունը այո դա գաղափար է եւ ես դուք բոլորդ գիտեք թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել Հայաստան համահայկական հիմնադրամի շուրջ եւ Հայաստան համահայկական հիմնադրամի նոր տնօրեն են նշանակվել ես միչեվ այս պահը նման հայտարարություն չեմ կարող անել չեմ արել բայց ես նաեւ այս առիթը ուզում եմ օգտագործել ասելու որ կոչ եմ անում բոլորին վստահությամբ վերաբերվել Հայաստան համահայկական հիմնադրամին։ Իհարկե այնտեղ ստուգումներ են ընթանում եւ ստուգումների վերջնական արդյունքները կլինեն եւ մենք կհրապարակենք մեծ հավանականությամբ այնտեղ գումարների հետ։ Համենայն դեպս այս իմաստով որևէ բան տեղի չի ունեցել եւ ես հիմա կարող եմ վստահաբար ասել, որ այո, մենք կարող ենք նաեւ կրել պատասխանատվությունը Հայաստան համահայկական հիմնադրամի հետագա գործունեության համար եւ ձեզ կոչ եմ անում փակել, եթե որևէ անվստահության էջ է եղել, փակել այդ անվստահության էջը եւ մենք իհարկե պետք է Հայաստան համահայկական հիմնադրամին նաեւ շունչ տանք նրա գործունեությանը եւ անկեղծ ասած ձեր նոր տնօրենը ձեր ասած գաղափարը հիմա իրենք աշխատում են այդ գաղափարի վրա եւ հույս ունեմ որ կիրագործեն նույնիսկ գաղափար կա որ այդպիսի համակարգ լինի որտեղ մարդը ինքը էլեկտրոնային բաժանորդագրվի եւ իր կրեդիտ քարտից ամեն ամիս իր նշած չափով ավտոմատ փոխանցվի որպեսզի հավելյալ բարդություններ տեխնիկական չկրի եւ հույս ունեմ այդ մեխանիզմը հնարավոր կլինի գործարկել եւ նաեւ ընդ որում շատ կարևոր է որ այդ գումարների ծախսման մեխանիզմները նույնպես յուրաքանչյուր նվիրատու ցանկացած պահի հնարավորություն ունենա էլեկտրոնային տարբերակով աշխարհի ցանկացած մասին ստանալ տեղեկատվություն թե ինչ է կատարվում գումարների հետ, ինչ եղավ, որտեղից եկավ, ուր գնաց, ինչքան ծախսվեց, ինչի վրա ծախսվեց եւ այլն, որտեղ ասում եմ թափանցիկությունը ամենակարևոր բանն է։ Այնպես չի, խնդիրն այն չէ որ մարդը այ բանը անում է իր մի դոլարի վրա շատ նկատի ունեմ զլանում է մի դոլարի համար։ Շատ կարևոր է վստահությունը, որ շատ կարևոր է վստահությունը, հավաքականության զգացումը, եղբայրության զգացումը, վստահության զգացումը, ի վերջո շատ կարևոր է մեր միջավայրում վստահության մակարդակը բարձրացնել, որովհետև այո, ես նոր ասացի, որ մեր վստահությունը երբեք շատ չի լինում։ Մի քանի բան կա իրականում, որ երբեք շատ չի լինում։ Ընդհանրապես ասել, որ փողը երբեք շատ չի լինում, բայց կարծում եմ շատ ավելի կարևոր է, որ վստահությունը շատ չի լինում եւ ես հույս ունեմ, որ Հայաստան-Սփյուռք հարաբերությունները եւ հայկական հարաբերությունները կհիմնվեն առաջին հերթին, ոչ թե դրա մի օգնության, առաջին հերթին վստահության վրա, որովհետեւ վստահությունը շատ ավելի կարևոր է, քան դրամը, թող շատ վստահություն լինի, դրամը էական չի, դրամը տեխնիկական խնդիր է։